Ալավերտի նորակոչիկներին ճանապարհելու են եկել ինչպես հարազատ բարեկամ ընկերները, այնպես էլ Լոռու Մարզպետանի աշխատակազմի ներկայացուցիչները։ Նախ մարզի ղեկավարի կողմից նորակոչիկներին հանձնվեցին հիգենիկ պարագաների փաթեթներ։ Լոռու Մարզպետանի աշխատակազմի ղեկավարն էլ հայրենիքի կայունության և անկախության հիմնակարը կերտողներին գլխավորապես խաղաղության մաղթանք է տալիս։ Մեր ճշտամին գտնվում է սահմանից այն կողմ։ Իսկ սահմանից այս կողմ բոլորը ձեր եղբայրներն են, ձեր պաշտպաններն են, ձեր ընկերներն են, ձեր հայրենակիցներն են։ Գնում եք պաշտպանելու այս բոլոր հավաքվածներին, ձեր ծնողներին, եղբայրներին, քույրերին և մեր ժողովրդին, պետք է մինչև ձեր ծառայության վերջի պահը, եթե չասեմ ամբողջ կյանքում նստած լինի ձեր գիտակցության մեջ, ձեզ բարի երդ, ձեզ բարի ծառայություն, և ցանկանում եմ, որպեսզի դուք իրոք լինեք մեր պետության հզորացման անկյունակարերից մեկը և հոգևոր դասի կողմից նորակոչիկներին ուղղված օրհնանքի խոսք այն մասին, որ հույսը, հավատն ու սերը երբեք չլքի նրանց հայրենիքի պաշտպանության սուրբ գործում։ Վարվող մոմերն էլ իրենց հետ աղոթք են բարձրացնում, որ հայ զինվորի երկինքը միշտ խաղաղ լինի, հարազատներին էլ համբերություն լինի։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ երիսի անուն քո, եկել սե արքայություն քո, երիսին կանք քո, որպես երկինս և հետրի, ըսած մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թողում ես պարտիս մեր, որպես և մեր թողում բերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն այլ փրկյած մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և փառք Հավիտյանս, ամեն։ Տասնյակ տղաներ արդեն Ալավերդուց գնում են ընկերների ու հարազատների հետ միանալու սուրբ գործին, որն է պաշտպանել իրենց ընտանիքը, հարազատներին, իրենց հայրենիքը։ Բարի ու անփորձանք ծառայություն և բարի վերադարձ բոլոր զինվորներին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ, Ալավերդի։